Արքաները կստանան 30 միլիոն դրամ, իսկ արքաներից արքան Jaguar Pace Vivaro։ Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ առողջ եք բոլորդ։ Ցավոք երեկ մեր երկրում կորոնավիրուսից առաջին մահը արձանագրվեց եւ ես ցավակցում եմ այդ կապակցությամբ բոլորիս եւ առաջին հերթին հանգուցյալի հարազատներին։ Սիրելի հայրենակիցներ, այսօր իհարկե ամենակարևոր խնդիրներից մեկը, որ ես ունեմ, քաղաքացիների հետ շփումներ ապահովելն են, բայց գիտեք, որ արտակարգ դրության պայմաններում դա ոչ թե հնարավոր չէ, ճիշտ չի անել, հակառակ դեպքում կստացվի, որ մենք մեր սահմանած կանոնները խախտում ենք, բայց մյուս կողմից շատ կարևոր է իմանալ, թե ինչ են զգում այս օրերին քաղաքացիները, ինչպես են ապրում, ինչպես են հաղթահարում, դիմանում սահմանափակումներին։ Ես ճիշտ ասած այսօր առավոտից այս էքսպերիմենտը արել եմ եւ զանգ եմ կատարել պատահական համարով եւ զրույց եմ ունեցել մի ընտանիքի անդամների հետ կապված ընթացիկ իրավիճակի հետ։ Սա օգնում է մեզ ինձ խնդիրները ավելի լավ հասկանալու եւ մեր տնտեսական եւ սոցիալական աջակցության փաթեթների ձևավորման գործում ավելի ճշգրիտ լինելու։ Մենք քանի որ հիմա քաղաքային հեռախոսների բավականին գիտեք որ շատ չեն օգտագործում քաղաքացիները, իսկ մեզ պետք է հասցեական լինել։ Իմ ձեռքի տակ այս պահին համարներ են պատահականության սկզբունքով, որոնք վերջին մի որոշ ժամանակում օգտագործվել են մի քանի օրվա մեջ, եւ այս այդ համարներով ավելի ճիշտ կփոխեմ կոմբինացիաները, որպեսզի ես էլ վստահ լինեմ, որ պատահական համարներ են, որպեսզի կարողանանք քաղաքացիների հետ զրուցել եւ տեսնել, թե ոնց են նրանք եւ ինչ են մտածում։ Եվ այսպես առաջին զանգն եմ կատարում։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դա բնակարան է։ Դուք նորից եք զանգել։ Այո, զանգել էի, որպեսզի տեսնեմ, թե հեռախոսը պատասխանում է, թե չէ, ձեզ հետ Նիկոլն է խոսում Փաշինյան։ Այո։ Զանգել եմ, ուզում եմ իմանալ ինչպես եք եւ ոնց եք դիմանում այս սահմանափակումներին։ Լավ, մի րոպե։ Լավ, Ալո։ Բարև ձեզ։ Բարև։ Նիկոլն է զանգում Փաշինյանը ձեզ։ Բարև ձեզ, Նիկոլ ջան, չէ։ Շնորհակալ եմ, Մարիկ ջան, բայց ուզում եմ իմանալ ոնց եք դիմանում այս սահմանափակումներին։ Միջև պայքը ես պարակապ շիվրադեմ։ Ամուսինսը դեպքում տարեկարա։ Ուղղակի մեկտագուս չեն դուրս։ Հեռախոսի զանգինով եք պատասխանում։ Զանգինով եք պատասխանում։ Զանգինը աղջիկը եկել է աղջիկից կնում եք։ Որտեղից ա եկել։ Ադլերից։ Ադլերից։ Էսա բանը կնում է։ Բա ոնց եք ելանում, երկուսով եք ապրում, դուք ու ձեր ամուսինը։ Մեծ խոսակով։ Բա գնումներ ով անում, ձեզ համար ձեր աղջիկը որ գնա, ով անելու գնումներ։ Գնումները դրտանում էին սոցիալական աշխատող կարետին, նանիսեր ասումերի չապրիկ ասում էսի, կարներում էր, էսպես տուներ գոդերանում է։ Այսինքն որ հիմա ձեր դուստրը գնա, ձեր սոցիալական աշխատողերի գալու է ձեզ համար առևտրի։ Սոցիալական աշխատողերի չի երևում։ Չի երևում։ Չէ։ Բա որ ձեր աղջիկը գնա, ով է գնումներ անել ձեզ համար։ Ես ճիշտ ես դες ասեմ առաջ, ախտեր ես տնում գալիս է, հիմա ո՞րտեղ չի կարող գնալ տանիստեղ։ Դե բայց դե շփումն էլ է, վտանգավոր է, որովհետև վարակը կարող է տարածվել։ Հիմա դրաման ո՞րտեղ չի գալի, ինչ ասեմ ես տես։ Իսկ ձեր թոշակը բերել են տուն ես երկու։ Չէ։ Երբ եք բա դուք թոշակը ստանում։ Թոշակը երկուսի գիրենքի դետես։ Դե այս ամիս գիտեք, միշտ բերում են տուն, թե գնում եք ստանում։ Ահա, շնորհակալ եմ։ Մի րոպե, Մայրիկ ջան, միշտ բերում են տուն, թե գնում եք ստանում։
Ես մեկի խնդրում եմ գրում են ասում են գալիս են։ Հիմա այս ամիս պետքա բերեն ձեր տուն տանը ստանակ, որ էլ ոչ մեկի Ես գիտեմ, այդքան ես նստում եմ տելևիզորով։ Իսկ ինչքան թոշակ եք ստանում դուք եւ ձեր ամուսինը։ Մի 55,000 ես 60 մարդուս։ Հա, ձեր թոշակը մի քիչ համեմատաբար բարձր է, երկար տարիների ստաժ ունեք, հա, երևի։ Երկար տարիների ինֆեկցիոնիստ աշխատի ու կաֆեդրայի աշխատող է։ Ինֆեկցիոնիստ աշխատե ձեր ամուսինը։ Բա ինչ ասում, երբ կկարողանանք այս վիրուսը հաղթահարենք։ Ինչ պետք է ասում, ոչ մի բան, հիմա 90 տարեկան է, բայց սոցիալական համար որ կան բժիշկերը, վրաժերա ծառայեցին, ինֆեկցիոնիստ։ Ամեն դեպքում մենք ձեր համարը կփոխանցենք, որպեսզի համոզվենք, որ սոցիալական ծառայությունները պետքա ֆիքսել այս դեպքում սոցիալ։ Ես քայլել չեմ կարող, ես խոստացել էի մի հատ փայլակար, սայլակար, չգիտեմ, գոնե որ կարողանամ քայլեմ, չէ, երեցե չեղավ էդի։ Քայլակներ, հա, երևի քայլակ, հա, այն որ դնում են քայլում են, թե սայլակ։ Կարամ, չգիտեմ, հազում եմ գնում մի քանի քայլ։ Շատ լավ, հիմա մի վարքյան։ Ես ձեր համարը կնշեմ, քանի որ ուղի եթերում ենք, չեմ ուզում ձեր անուն ազգանունը իմանամ, հետո կճշտենք, կկապվեն ձեզ հետ եւ ձեր հարցերին պատասխան կտան, լավ։ Եղավ, շատ շնորհակալ եմ։ Դե դիմանում եք, հա։ Մի քիչ դիմանում եք, այո։ Դե լավ եղեք։ Լավ, որ ես մի քիչ վապասով եմ եղել ախտի։ Ինչ տանը հնուց պահած բաներ ունեիք, հա, սնունդ բան։ Որոշ բաներ ունեմ էլի, մակարոն, այսը միջա։ Դա այդ հին սովորությունները եկան նորից ժամանակներ, երբ որ պարզվեց, որ օգտակար են։ Թորնիկներ ունեք։ Բայց չեմ կարող եմ անեմ, երևի մարդս ճիշտ է 90 տարեկան է, բայց կարող է ինքը էլի մի հատ մակարոն խաշի։ Դուք չեք կարողանում ճաշեպել նաև, հա։ Ես չեմ կարող հիմա չեմ կարող, ուղղակի պարկած եմ։ Իսկ ձեր երեխաները Ռուսաստանում են բոլորը։ Իսկ որ ձեր դուստրը եկել է դիմակով, է եկել, թե առանց դիմակի։ Դիմակով չէ, այդ ավերիշը եկել իվա գնում արդեն։ Չէ, նկատում եմ առանց դիմակի է, թե դիմակով է։ Որ դուրս են գալի դիմակով էր, հա։ Չէ, նկատում եմ, որ դուրս գան, ներս գա, դիմակով լինեն, որ Իրենք վախենում են, մենք որ չվարակվենք հրկան։ Բա այդ եմ ասում, պետք է ուշադիր լինեն։ Տեղս վաղը սաբալոտով գնում է անգլերը։ Շատ այ Ռուսաստանում են ապրում, այսինքն։ Հա, ուղղակի արձակուրդեր եկել, երես էստեղան պատահեց։ Հա, շատ լավ։ Թորնիկներ ունեք։ Տղաս ունի, առանձին։ Շատ լավ։ Օրեքրես։ Այսինքն ձեր ծորնիկներն են փաստորեն։ Ձեր ծորնիկներն են փաստորեն, հա։ Ահա, ուղղակի առանձին։ Այ չէ, մի րոպե, ոնց։ Այդ նշանակում է թորնիկներ էլ ունեք, որ ծորնիկներ ունեք, չէ։ Ես է խառնվեցի։ Այսինքն ձեր թորնիկներն են։ Հա, բայց ոչ մեկից խաբար չեք։ Լավ, Մայրիկ ջան, լավ եղեք։ Ես քեզ ասում, որ ախպերս է միշտ հասել օգնության, բայց հիմա ինչ է տնիստի դուս գալի, իշել է 74 տարեկան։ Շատ լավ եղեք, դե զգուշ եղեք, ուշադիր եղեք։ Շնորհակալ եմ, Նիկոլ ջան, շատ ապրես, շատ, վարչապետ ջան, միշտ որ եկել են, ես տուն աշխատելու ասել եմ դու ով ես, Նիկոլական ես, թե ուրիշ։ Շնորհակալ եմ, Մայրիկ ջան, վստահություն։ Չգիտեմ ինչ պատասխանել, մի անգամ մեկն ասեց, ես ցույցերի եղել եմ, ասում եմ Նիկոլական ես։ Եղավ, շնորհակալ եմ, Մայրիկ ջան, լավ եղեք, դե Ես աղոթում եմ քո համար էլ, որ ամեն ինչ լավ է։ Շնորհակալ եմ, Մայրիկ ջան։ Հիմա մենք ձեր համարը կփոխանցենք, որ սոցիալական աշխատողները մոտենան, տեսնեն։ Գիտեմ, շայլակ, քայլակ, ուղղակի որ կարողանամ դուրս չեմ գնամ, չեմ կանում տան մեծ վրամը։ Բայց դուք որ հարկում եք ապրում, շենք հա թե սեփական տունը։ Շենք հա 7-րդ հարկ։ Վերելակ կա։ Հա։ Աշխատում է։
Բաշեք կարա, իշտեք բարձարակ մեկ։ Չէ, դե բանից հետո, այդ այս կորոնավիրուսից հետո հիմա պարզա որ դուրս գալ չարժի, հետագայի համ։ Կարում արդեն մեծացել ենք։ Շատ լավ, դե կասենք կմոտենան, լավ եղեք։ Մեկը մեկ ու գալիս էր, ասում ես աղբտ արկավես բան արա։ Շատ լավ։ Եղավ, շուգակալ եմ, ապրես։ Լավ եղեք։ Հա, ես տենց մի երկու համարով զանգել էի, որ տեսնեմ վերցնում են թե չէ։ Հիմա հաջորդ համարով, որ այնտեղ մի հատ 72-ով համար ունեինք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դա բնակարան է։ Ահա։ Ձեզ հետ Նիկոլն է խոսում, Փաշինյան։ Բայց լսում եք։ Բարև ձեզ, նորից բարև ձեզ։ Ինչպես եք, ոնց եք դիմանում սահմանափակումներին։ Ոչ դիմանում եք։ Ճիշտ ասած, այսօր ուզում էի գնայի շուկա, վախեցա, կարող եմ գնալ։ Բայց կարգին ծանոթ չեք, պետքա տեղաշարժի բան կա, թերթիկ կա, պետքա լրացնեք, որ ձեր տնից գնում եք շուկա եւ անձնագիր ունենաք եւ գնաք, իհարկե այդ ճանապարհին պետքա զգուշ լինեք մարդկանցից այդ սոցիալական հեռավորությունը պահպանենք։ Իսկ ձեր ընտանիքը ինչ եկամուտներ ունի, ոնց եք դիմանում ես։ Մենք թոշակառու ենք։ Քանի հոգով եք ապրում, եթե գաղտնիք չի։ Ես ամուսինս, հիմա թորնիկս իհարկե այստեղ ուսանող է, մեր հետ սովորում է։ Որտեղից է, մարզից է։ Թե ինքը Մոսկվայից է։ Իսկ եթե գաղտնիք չի, ինչքան թոշակ եք ստանում։ Մենք ճիշտ ասած Մոսկվայի այնտեղի թոշակն ենք ստանում։ Այսինքն զուտ ֆինանսապես դիմանում եք։ Հա, ֆինանսապես դիմանում։ Իսկ որ ուղղությամբ է, որ չեք դիմանում, պրոբլեմա։ Այս որ տանն եք, հետո երեխեն շատ է ուզում գնա Մոսկվա։ Ես չգիտեմ, վախենում եմ, որ հասնի Մոսկվա, այնտեղ իրան 15 օր պահեն հանգած։ Այդ չգիտեմ, այնտեղ կարգերը ոնց են։ Հա, այդ պետքա ռուսական լրատվամիջոցները կասեն։ Իսկ հարևանների շրջանում շենքում եք ապրում։ Այո։ Իսկ հարևանների շրջանում ինչ տրամադրություններ են, ոնց են մարդիկ յոլա գնում։ Ինչ են ակնկալում, որ կառավարությունը անի այս պայմաններում։ Թե ոչինչ չեն ասում։ Ուղղակի վիրուսից վախեցած այդպես ամեկ իրական մեջ ապրում է։ Այսինքն հարևանների մեջ էլ շփում չկա։ Չէ, հիմա չկա։ Դե ճիշտ է, լավ, ապա գոնե ինչ որ մի ժամանակով կարգապահությունը պահենք, միջև տեսնենք։ Այո, անում ենք, կարգապահությունը անում ենք։ Իսկ ձեր միջավայրում, ասենք, ձեր ճանաչած մարդկանցից կան մարդիկ, ովքեր Չկա, փառք։ Չէ, ուրիշ բան եմ հարցնում, ովքեր շատ այս դաթարի պատճառով շատ վատ սոցիալական վիճակում են հայտնվել եւ իրանք, ասենք, սնունդ ձեռք բերելու, առաջին անհրաժեշտության ապրանքներ ձեռք բերելու բան ունեն, խնդիր ունեն, չեն կարողանում։ Հա, չէ, այդպես չկա, ճիշտ ասած, գնում են, այո, մեքենայով իրանք ժամերին առնում։ Հիմա ձեր շենքում օրինակ մարդ չկա, որ այնքան սոցիալական ծանր ծայրահեղ պայմաններում է, որ ասենք սնունդ ձեռք բերելու խնդրեմ ունի կամ Չէ, չկա այդպեսի։ Վստահ եք։
Հա, ինչքան ես ճանաչում եմ, այդպես չկա էլի որ շատ ծանր վիճակի մեջ է։ Իսկ ժողովուրդ մարդկանց տրամադրությունը բանա շատ են լարված, շատ անկաս տրամադրությունները։ Չնայած կա որ շատ է մտածում, կա որ ասում է դե ոչինչ սա այդ մակրության հետ կապված բանա, ոչ բաներ չկա, մեկը մի տեսակ է մտածում։ Շատ լավ։ Շատ լավ։ Ինչ կարող ձեր կարծիքով ինչ կարող ենք մենք անել, որպեսզի մարդկանց համար ավելի թեթև լինի եւ ավելի տանելի լինի այս ամեն ինչը։ Դե ինչ կարող եք անում եք, ինչպես տեսնում ենք, ամեն ինչ էլ անում եք, էլ ավելի ինչ անեք։ Տենց է տպավորությունը։ Հա, տպավորությունը, այո, այդպեսին է։ Ամեն ինչ անում եք, էլ ինչ անեք։ Լավ, շնորհակալ եմ շատ։ Կբարևեք ձեր ընտանիքի անդամներին եւ ում հետ հեռախոսով շփվեք, իրանց էլ կբարևեք, բայց հույս ունեմ։ Այո, շուկա գնալու համար ուղղակի թղթի վրա գրում եք, որ ես այսինչ անես, այսինչ հասցեի իմ բնակարանից գնում եմ շուկա։ Դնում եք, անձնագիրն է վերցնում եք, ձեզ հետ գնում եք շուկա, առևտուր։ Հա, թղթի վրա գրեք, մի տետրի բլոկնոտի թղթի վրա գրեք, տենց դուրս եկեք։ Բայց մարդկանց հետ շփվելիս անպայման գոնե 1.5-2 մետր հեռավորությունը պահեք, իրենց էլ զգուշացրեք, մարդիկ կան տենց։ Ես ասում եմ, Հեռուստատեսությամբ այս ամեն ինչի չեն ասում, օրինակ չեն ասել, որ պետքա տնից դուրս գալիս տենց թուղթը կարող եք լրացնել։ ասել են, շատ անգամ են ասել, ասել են։ Հա, բայց դուք չգիտեք, դրա համար եմ հետաքրքրվում, բայց ինչի չգիտեիք։ Ես գիտեի, բայց ամեն դեպքում էլի վախենում էի դուրս գայի։ Շուկա ճիշտ ասած չգիտեմ, շուկան աշխատում է, թե չէ ուզում էի։ Այո, աշպետի աշխ շուկաները, մթերային խանութները, դեղատները աշխատում են եւ կարող եք հանգիստ չմոռանաք առևտուր անելիս կպահանջեք, որ ՀԴՄ խփեն։ Այդ շատ կարևոր է։ Անուշինս անպայման բոլորից պահանջում է։ Հա, բայց տալիս են, թե տալիս են, երբ որ պահանջում է տալիս։ Իսկ որ չեն պահանջում, չեն տալիս։ Մեկ չեն տալիս։ Դե լավ չի։ Բարևեք ձեր ամուսնուն եւ ընտանիքի անդամներին։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ։ ահա։ Առայժմ։ Հիմա փորձենք մարզ զանգենք որևէ տեղ։ Գրածա որ Գյումրի համատեսնենք։ Ես ապրիցի լիցելից։ Соединение установлено. Пожалуйста, подождите. Սպասենք։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Այսպես։ Բնակարան է դա։ Այո։ Ձեզ հետ Նիկոլն է խոսում Փաշինյան։ Լսում եմ ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Շատ շնորհակալություն, լավ ենք։ Չէ, իսկապես, ո՞նց եք դիմանում այս սահմանափակումներին։ Ամբողջ օրը տանը։ Երեկոյան ես գնում եմ աշխատանքի, իսկ ինչ կեմ։ Երեկո որտեղ եք աշխատում, որ աշխատանք եք գնում։ Եթե գաղտնիք չի։ Պոլիտեխնիկ ինստիտուտում։ Երեկոյան։ Այո։ Ինչ եք աշխատում, կներեք։ Պահակություն եմ անում։ Իսկ սոցիալական առումով ո՞նց եք դիմանում ձեր ո՞նց է ձեր կյանքը փոխվել, ինչ դժվարություններ ունեք։ Մինչև հիմա հələ ոչինչ։ Այսինքն դուք քանի հոգով եք ապրում ընտանիքում։ 5 հոգով։ Ովքեր են աշխատում։ Ես եմ աշխատում։ Տղաս առաջին կարգի հաշվանդամ սալյակի վրա նստած։ Մեծ հորս ուսանողուի, իսկ փոքրը 9-րդ դասարան։ Բայց ընտանիքում դուք եք մենակ աշխատում։ Հա, էդե։ Ես թոշակ եմ ստանում։ Այսինքն դուք մենակ ընտանիքը միայն ձեր եկամուտներով եւ ձեր տղան էլ երևի թոշակ է ստանում, հա, հաշվանդամությամբ։ Այո, առաջի կարգի հաշվանդամ է, թոշակ չի ստանում է։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, այս կորոնավիրուսից հետո ձեր կյանքում բացի սահմանափակումից ինչ բացասական փոփոխություն ա եղել, ինչ նոր դժվարություններ են իհայտ եկել, որ ամիս ու կես առաջ չունեիք այդ դժվարությունները, բացի այն, որ տանն եք մնում։ Ոչինչ։ Խանութներում կա ամեն ինչ, մթերքը գները փոխվել են, թե մոտավորապես նույնն է։ Չէ,
կնե չի փոխվել, խանութում ամեն ինչը կա։ Ձեր կարծիքով կառավարությունը ինչ պետք է անի, որ ավելի տանելի դարձնի ձեզ համար եւ մյուսների համար այս ամեն ինչը։ Մինչև հիմա դեզալից գոհենք։ Պարոն վարչապետ։ Ինչի համար եք գոհ։ Ինչ են կարել որ գոհ եք։ Որ դուս չենք ելնի, հիվանդություն չենք վերցնեմ։ Հա, նկատի ունեք սահմանափակումները արդարացված եք համարում։ Այո։ Շատ լավ։ Իսկ ձեր շրջապատում կա մարդ, որին գիտեք, ճանաչում եք եւ ինքը այս կորոնավիրուսի պատճառով իր վիճակը սոցիալական շատ վատացել է եւ այսինքն ոչ թե պարզա որ մարդիկ կարող են լինեն որ այդքան էլ լավ չեն ապրել բայց ես նկատի ունեմ հենց հատկապես վերջին մեկ ամսվա ընթացքում որ այնպիսի խնդիրներ են առաջացել որ իր համար հիմա անհաղթահարելի են այդ խնդիրները այդպիսի մարդ ճանաչում եք Ոչ հաստատ Այո Ձեր միջավայրում, ձեր բարեկամների շրջանում, ծանոթների շրջանում այդպիսի մարդ չկա։ Չէ։ Բայց հաստատ այդպես է, թե այտենց ընդունված կարդ կա, իշխանություններին պետք է ասել մենակ լավ նորությունները։ Ապրիկ։ Հա? Հարցը չհասկացաք։ Ասում եմ կարող է կա չեք ուզում ասեք ուղղակի։ Իմ զանգի իմաստն է, որ ես ուզում եմ իմանամ, ուզում եմ նաև ձեզնից տեղեկատվություն ստանամ, որպեսզի մեր պլանները, մեր ծրագրերը ավելի էֆեկտիվ լինեն։ Չէ, չկա պես բան։ Լավ, ուրախ եմ, լավ եղեք, կբարևեք ձեր ընտանիքի անդամներին եւ անպայման Արևում շատ շնորհակալություն, լավ մնացեք։ Զգուշավորության մեթոդները կպահեք անպայման, որ չհիվանդանաք։ Իսկ պահում են մարդիկ Գյումրիում էլա տենց տանն են մնում մարդիկ թե հիմնական Այո Հա շատ լավ դե կբարևեք բոլորին Այո Հետաքրքիր գիտեք որն է որ ես առավոտ պատահական ուղակի համար հավաքեցի զանգեցի եւ մի ընտանիքի հետ կապվեցի որը բավականին սոցիալական իրադրության մեջ փոփոխություններ տեղի ունեցել եւ այդ դեպքը բավականին հետաքրքիր էր եւ մեր հետագա բայց այս զանգերով հələ որ այդպիսի խնդիր չեն կարողանում այսինքն նպատակն է նա որ ստանալ մարդկանցից այնպիսի տեղեկատվություն որ սովորաբար չենք ստանում որ կոդով փորձենք զանգել լավ փորձենք մասիվ զանգել Հալո բարև ձեզ Բարև ձեզ Բնակարան է դա Այո Ձեզ հետ Նիկոլն է խոսում Փաշինյան Ահա լսում եմ պարոն Փաշինյան Ինչպես եք Շնորհակալություն դուք Նորմալ ոնց եք դիմանում այս սահմանափակումներին Ինչպես չլսում Ասում եմ այս սահմանափակումներին ոնց եք դիմանում արտակարգ դրությանը Մի կերպ Ամուսինս չի աշխատում Հիվանդ Մայր ունեմ, տունը երկրորդ խմբի հաշվանդամ, մի կերպ յոլա էր թեմից։ Ինչ է կամուտներով ապրում ձեր ընտանիքը։ Ես ամուսինս ենք, ամուսինս իդեալումա գրանցված, արձակուրդ են տվել, երկրորդ ամիսն իր հաշվին արձակուրդ են տվել, չի աշխատում։ Երկրորդ ամիսը։ Հա, մի ամիս աշխատանք չկար ցուրտեր ատվեցին նոր տարուց հետո հիմա երկրորդը կանչին տվեցին ջերուցման համակարգում է։ Այսինքն այդ ընթացքում աշխատավարձ չեն վճարում իրան որևէ ձևի, հա։ Չէ, չեն վճարում, իր հաշվին է դանեղը։
Բայց կոնկրետ ձեր ամուսնու Վարկը վերցնում, վարկին վճարում, կոմունալ են վճարում։ Իսկ դուք որտեղ եք աշխատում։ Ես չեմ աշխատում, մամաս երկրորդ խմբի ինսուլտ խփած, ես եմ խնամում էլի։ Թոշակ եք ստանում դուք։ Ահա, մամաս։ Իսկ դուք անձամբ թոշակ ստանում եք։ Ես չեմ ստանում։ Այսինքն ձեր ընտանիքի միակ եկամուտը թոշակն է։ Հա։ Ինչքան է թոշակ։ Բանը մամաս իմ հետ չի ապրում, աղբորը ստանն է, իրանք Շահումյանում երկու երեխա ունեն փուչում, մամաս որ բանը անկողնային է դերերի բանի հարցս չի կարողանում, երկու հատ փուչուրիկ երեխա ունի, մեկը 2 տարեկան, մեկը 3։ Բայց մի րոպե կներեք, ուզում եմ հասկանամ, հիմա ձեր բնակարանում ով է ապրում։ Ես, մամաս, ամուսինս։ Մամաս ընդեղ է, Շահումյանում է գրանցած, բայց ես եմ տալում, ես ի վիճակի չեմ իմ տունը թողեմ գնամ ընդեղ, բերել եմ ես եմ խնամում։ Միակ թոշակն է, 40,000 թոշակ է ստանում։ Երեքով այդ 40,000 թոշակով եք ապրում։ Հա։ Ոնց։ Դե, վարկ եմ վերցնում, վարկը զրոյացնում եմ տոկոսները, որ չկուտակվի, որ սև ցուցակ չգնեն, մի քիչ հացի գումար, մի քիչ կոմունալ։ Մի հատ կբացատրեք, ինչ վարկ եք վերցնում եւ ինչի համար։ Ձեզ վարկ տվողը ոնց է ձևակերպում, ինչի համար է տալիս այդ վարկը։ Սպառողական աշխատում էր ամուսինը, սպառողականը միշտ վերցնում եք, մեկով զրոյացնում մտեն։ Մի բանկը փակում։ Կներեք, էլի ուղղակի ուզում եմ հասկանամ, բայց ձեր այսինքն մի տեղից վարկը վերցրիք։ Ահա։ Այդ վարկը ինչի համար եք օգտագործում։ Տոկոսներ ենք զրոյացնում։ Բարև ձեզ, պարոն Փաշինյան։ Բարև ձեզ։ Ձեզ հետ խոսում է, նոր որ խոսում էր Արփինի ամուսինը, իմ անունը Արման է։ Ուրախ եմ Արման ջան, քանի տարեկան եք դուք։ Ես 43 տարեկան։ 2 ամիսա Պարոն Փաշինյան, ես որ աշխատում եմ աշտարակաթում, աշտարակաթը որ լուծարված, դրանից հետո իմ պարտքերն ու վարկերը կուտակված։ Ու դրանից հետո եկավ թազատերերը։ Ձեզ մի րոպե աշտարակաթի փակվելու պատճառով դուք եք իրանց պարտք, թե իրանք էին ձեզ պարտքը տեղին շուտ։ Դե քանի ամիս իրանք փողերը չտվեցին, այդպես մենք էլ կնենց էր իրավիճակը, որ աշխատում ենք, մեզի, այսինքն գալիս են կոպիտ ասած աշկերներից, ականջներներից թոզ էին փչում, որ լավ կլինի։ Կներեք, լավ կլինի։ Կներեք, էլի։ Կներեք։ Չարին մեր աշխատավարձները։ Մենք է ստիպված արդեն ուզած չուզած պետք է թենք վարկեր վերցնեին։ Վերցնում ենք, որ գոյատերենք, դե ոնց որ կինս ասեց զոնքաչը սիվան ինսուլտով, դե մի թոշակով էլ ապրել չէր լինում։ Այս վարկերը վերցրեցինք ու տենց կուտակվավ հիմա մինչև համարյա 4 միլիոնի հասնում ենք վարկը։ Հարցը էդի չի, ես էլի չեմ բողոքում։ Ես սպասում եմ, հույսով եմ, որ հեսա իմ գործերը սեզոնը կբացվի, պրոստը այս կորոնավիրուսը մի քիչ ոնց որ ասած վզներից խփեց։ Բայց ես ինչքան հասկացա, դուք փետրվարին էլ չեք աշխատել, հա։ Չէ, ես դե իմս ընենցա, որ սեզոնային է, ջեռուցման համակարգում եմ աշխատում իդեալում, ու IMEX գրուպում եմ աշխատում։ Ու ընենցա, որ հունվար ամիսը մի երկու հացենց կոպիտ ասած կներեք իհարկե սուտի մուտի գործ եղավ, դե բնակիչների հետ է կապված, որ առևտուր են անում, ըստ դրա մենք եթում ենք իրանց տները ջեռուցում ենք մոնտաժում։ Հիմա ընենցա, որ այս երկրորդ ամիսն է նստել ենք տունը, մեր հաշվին արձակուրդ են տրամադրում, բայց ոչ վարձատրում են, ոչ էլ։ Լավ, իսկ ջեռուցման համար ինչ։ Լիարժեք, այլ գոնե մի կես տոկոսը գոնե վճարվեր, եթե երկրորդ ամիսը մեր հաշվին նստեցնում են, էդի ինչքանով է ճիշտ լինում մեր հիմնարկության կողմից։ Հələ կամ էլ գոնե անենց ձևակերպեն, գոնե մի ամիսը մեր հաշվին եղավ, համաձայնեն, ես էլի ինչ-որ խնդիրներ, գործեր, բաներ ունեի, պետական դռների հետ կապված էլի իմ հարցերը լուծեցի, բայց գոնե այդ մի ամիսը որպես օրինական ինձի հասնող արձակուրդ գոնե այդպես տրամադրեին ու վճարեին։ Ոչ թե էլի նորից երկրորդ ամիսը նստեցնեին ինձի տունը ու իմ հաշվին, պրոստե ես չգիտեմ, ճիշտն ասած, ես կարամ պարզ խոսամ։
Հա, բայց եթերում ենք, մոռացա ես ձեզ զգուշացնենք, Ես մի հատ խնդիր կար, ես պրոստը որ նոր եմ ընդունվել աշխատանքի, ես իմ գործից վախենալու համար, որ գործազուրկ չմնամ, ես զուտ չեմ իմանում, կոնկրետ ուրդեղ, ճիշտն էլ ասեմ, չեմ իմանում ուրդեղ էտան բողոքեն, որ զուտ այս հարցը մի հատ վերանայի։ Բայց դուք մի րոպե, ինչքան ժամանակավոր այդ հիմնարկում աշխատում եք։ Ինչպես։ Ինչքան ժամանակավոր այդ հիմնարկում աշխատում եք։ Դեկտեմբերի 10-ից։ Այստեղ խնդիրն է նա, որ 2 ամսվա աշխատողին արձակուրդ չի հասնում, չէ՞, իր այսինքն պետք է Հա, 2 ամսվա աշխատողին ընդունում եմ, չի հասնում, բայց մենակ ինձի չի։ Ընդհանուր կոլեկտիվին, ընդհանուր սաստավին կանչել են, այդ օրը որ մենք 3-4 օրը, եթե չեմ սխալվում, գնացել ենք 24-ին, գնացել ենք դիմում ենք։ Որ ձեր հաշվին արձակուրդ, հա։ Էլի 9 աշխատողներ էլ կան, որ էլի իրանց հաշվին ես ընդունում եմ, հա, եթե ես 3 ամսվա, 4 ամսվա աշխատող եմ, խոսքը օրինակ ինձ չի հասնում օրինական արձակուրդ, բայց իրանց էլ այս երկրորդ ամիսն է, իրանց էլ նստացրել են տանը, հələ մի րոպե, մա։ Նստացրել են տանը ու խոսքի ես չգիտեմ ոնց արնել։ Լավ, ես փաստորեն արձանագրում ենք, որ կոնկրետ ձեր արձակուրդ գնալը առնվազն 100%-ով բանի կորոնավիրուսի հետ չի կապված է massամբ, որովհետև փետրվարից էլ է գնա։ Կապված է կորոնավիրուսի հետ, որովհետև հիմա հաճախորդները, որ խանութները չեն այցելում, Չէ, այդ պարզ է, հիմա պարզ է, բայց փետրվարից եք փաստորեն դուք արձակուրդում։ Չէ՞։ Ինչպես։ Փետրվարից եք փաստորեն արձակուրդում։ Հա, ես փետրվարից եմ արձակուրդում։ Շատ լավ, հիմա ասենք, լավ, օրինակ ձեր կարծիքով, հիմա կոնկրետ ձեր վիճակում գտնվող մարդկանց համար կառավարությունը ինչ անի, որ դուք մաքսիմալ բան տանելի ձևով այս իրավիճակը հաղթահարեք։ Պարոն Փաշինյան, ես այտենց չեմ իմանում։ Ինչքան աշխատավար, մի րոպե, դուք աշխատավարձով եք աշխատում, թե գործարքային էր ձեր։ Իմս գործարքային է։ Ասենք օրինակ ամիսալինում 150, ամիսալինում 120, ամիսալինում կարող է մինչև 172, նայած գործարքից է կապված։ Այդտեղ ստաբիլ ռացենկա չկա, որ ասեմ կոնկրետ ստանում եմ 150։ Բայց գրանցված աշխատող եք եղել եւ գրանցված նորմալ օրինական աշխատել եք։ Հա, գրանցվել եմ նորմալ, դաժե բանով էլ, քարտով էլ ստանում եմ ես աշխատավարձով։ Շատ լավ։ Մի հատ հələ ուրիշ հարց էլի, կներեք, որ տենց հարց եմ տալիս, ուղղակի ուզում եմ ավելի լավ հասկանամ։ Բա լավ, ասենք 2 ամիս բանով 40,000 դրամով եք ապրել ամիսը։ Հա։ 3 հոգով 40,000 դրամով։ Վայք ենք վեկալում, բայց որ ասեցի այդ մի ամիսը, որ ես տունն եմ եղել իմ հաշվին, ասի չէ, պետական դռների հետ կապված, ես գնացել եմ իմ վարկս, նորից VTB բանկից ես վարկ եմ։ Կներեք, Արչին բանկից, կներեք։ Այսինքն նոր վարկ եք վերցրել, հինը փակել եք, թե չեք փակել ոչ մի բան։ 2 ամսվա պրոստը այս մարտ ապրիլը այս ամսական վճարները կատարել ենք, այն մնացածը արդեն մեր հաց ու ջրի Ինչքան է մնացել տակը։ Մոմունալ, ինչ տակը մնացել է, դրանով ինչը որս հլա որը աշխատում ենք յոլա գնանք։ Այսինքն վարկ եք վերցնում, 1-2 ամսվա ձեր ունեցած վարկային պարտավորությունը փակում եք, տակը նախապես մուծում են, որ ին վրա ու այսօրվա դրությամբ պարոն Փաշինյան ճիշտ է ձեր նայելուն է չի, բայց կարակ հետաքրքրվեք, որ տեսնեք խոսքի ես այսօրվա դրությամբ որ թվից ես վարկային պատմություն ունեմ ու մինչև օրս սոված է նստել եմ, բայց իմ վարկային պատմությունը լրիվ կանանչ է։ Հա։ Բայց ամեն դեպքում դա լավ է։ Ամեն դեպքում դա լավ է։ Ամեն դեպքում դա լավ է, որովհետև մենք հիմա այդ ծրագրերը, որ մշակում ենք, թե ոնց աջակցենք, շատ կարևոր է, որ մարդու այդ պատմությունը լավ լինի, որ նաև բանկերն էլ տենց։ Դրա համար է ձեզ տալիս են անընդհատ, որովհետև եթե լավը չլներ, չէին տա։ Բայց ես ուզում եմ մի հատ հասկանամ, էլի կներեք։ Չգիտեմ ոնց բացատրեմ, որ իրոք ես գոհ եմ բանկային համակարգից, մենակ դեմ կարա շեշտեմ, որ բանկային համակարգից եմ դժգոհ, էդի թո իմ խնդիրը մնա։
Հիմա ուզում եմ հասկանամ, այսինքն դուք վերջին անգամ ինչքան վարկ եք վերցրել։ Վերջին անգամ 500,000 Արչին բանկի։ Վերցրել եք այդ 500,000-ով ինչքան եք հին վարկ փակե։ 380-ի կարգի ես վարկ եմ փակե։ Էլի նույն բանկում, հա։ Երեգե գազն եմ գնա, երեգե թերի չառաջոր։ Նույն բանկում ենք, նույն բանկում, հա։ Ինչպես։ Փակել եք նույն բանկում, հին վարկն էլ անեն։ Չէ, տարբեր, որտեղ որ ես վարկային պատմություններ ունեմ, 4 թե 5 բանկերի հետ ես վարկային պատմություն ունեմ։ Ես ամսական վճարները կատարել եմ։ Կոմունալներս մուծել եմ, գազն եմ պակաս մուծել, 22,000 20,000 եմ մուծել ու ես այսօրվա դրությամբ հələ որ խնդիրներ չունեմ, երևի Կներեք, իսկ ինչքան վերջը տակը ինչքան է մնացել։ Չէ, ինչքան է մնացել, որ ծախսեք ձեր կարիքների համար։ Դե դա իմ ձեռի ծախսը մնացել է 5,000 դրամ փող։ Այդ որ օրվա դրությամբ։ Այսօրվա հենց այս պահին իմ ջեբս 5,000 դրամ փող կա։ Լավ, ասենք ենթադրենք, մյուս ամիս ինչ եք անելու։ Հիմա որոշել էի, այս շաբաթը ֆրա, 2 շաբթի կամ 3 շաբթի որոշել էի մի հատ նորից այդ նույն բանկերով ֆրամ տենամ այդ որ տրամադրում են մարդկանց այդ որ խոսքի բարեհաջող բարենպատակ աշխատում են ոնց որ ես տենամ կաջակցեն թե չեն աջակցի նորից վարկ վեկալ եմ որ նորից կարանամ մինչև այս ամիսը հələ երկրորդ օրն է դիմում եմ գրել որ արձակուրդ նստեմ հիմա դե բնականաբար մի ամիս հետո իմ վիճակը ես չգիտեմ ինչ գրով Եթե ես չետամ չդիմեմ, ալո։ Հա, իսկ կներեք դուք այս ընթացքում բանը դիմել եք Փարոս համակարգում ընդգրկվելու համար։ Չէ, դե Փարոս, որովհետև ճիշտ ասած չգիտեմ, պարոն Փաշինյան։ Չէ, ուզում եմ իմանամ դիմել եք թե չեք դիմել։ Փաշինյան, կներեք մի բան ասեմ, մամաս որ մեր տանն է հիմա ես եմ պահում, աղբորս ընտանիքն էլ եմ վիճակի մեջ է։ Բանը, երկու հատ փոքր երեխա ունի, հա, Փարոսի համար եմ ասում, երկու հատ փոքր երեխա ունի ու հաշվանդամ մայրը, ուղղակի որ տոկոսները շատ է իրաննել, բայց էլի նորմալ վճարումներ է կատարում, դրա համար բանը նպաստ չեն տալիս իրանց։ Հա, որ վարկ ունեք, հաստորեն 4 միլիոն, դուք 4 միլիոն դրամի վարկ ունեք, հա։ 5,800 է համարյա, 6 միլիոնի կարգի է։ Ձերն ու ձեր ամուսնունը։ Ահա, մենք երկուսինս իրար հետ, իսկ աղբորինս քիչ է հիմա, 1,5 միլիոն է, երկու փոքր երեխա են։ Իսկ ձեր եղբայրը ինչով է զբաղվում։ Ինքը տաքսուտակա քշում, մեկ հիմա գործել չկա, լավ գիտեք, կինը երեխեքին է պահում, տղեն հələ 2 տարեկան անոր, չի աշխատում, այդ ձևով։ Բայց դուք ինչ եք մտածում, ասենք մենք կառավարությունը ինչ անի, որ այս վիճակը Գիտեմ, բարոն Փաշ, աշխատանքով Չէ, դե հիմա աշխատանքով միջև ապահովել է, միջև այս վիրուսի շրջան նկատի ունի։ Ես հասկանում եմ, որ վիրուսի տաղով, բայց այսօր մի լացի, մամ։ Ինչա լացում ձեր մայրիկը։ Որտեղ ռեզումեա տալիս տարիքային ժամանափակում է, գործի չեն ընդունում, թեկուզ վարում։ 46 տարեկանին։ Հա։ 46 տարեկանը արդեն համա։ Ինձ աշխատանքի չեն ընդունում, ասեն տարիքային ժամանափակում, մինչև 40-35։ Ճիշտ ասում, պարոն Փաշինյան, Ես հիմա Հարություն ներկայացի ինքը քեզի լսում եմ։ Պետերյան հարությունեմ, ես հիմա ստիպված տաքսի եմ վարում, ոչ իմ մեքենայով, որովհետև ես որդ է թեկուզ առեսման տեղերը ռեզումե եմ տալի, ասում եմ մեր մոտ ընդունելությունը մինչև 40-ն է, 35, ես 46 տարեկան եմ, պետք է գնամ թոշակի, ուրիշ շար չկա։ Դե 46 տարեկան ոնց կգնաք թոշակի։ Այդ առաջին անգամ եմ լսում։ Գործի չեն ընդունում, ես ինչ անեմ։ Տղես 2 տարեկան է, աղջիկը 4 տարեկան է։ Ես փող չեմ ուզում ոչ մեկից։ Փարոս ոչ մեկի չեմ ուզում, ես իմ հոգսերը կհոգամ, բայց գոյի աշխատանք տամ, որ հոգամ։ Բայց իսկ դուք ինքներդ, հա, Փարոս դիմելը վարկի պատճառով բան է, հա, այդ վարկը պրոբլեմ է ստանում։ Հա, վարկը ասում եմ, վարկ ես վճարում, վարկը, եթե ի վիճակի ես այդքան վարկ վճարելու։ Եթե չի աշխատել, երեխեքի փող։ Իսկ որևէ մասնագիտություն ունեք։
Ահարից դասնագիտություն։ Դե կրիշ արիստավորեմ, ուղղակի իմ առողջական վիճակը շատ ծանր է, չեմ կարող կրիշ բարձրանալ։ Լավ, Գիտությունը սարիստն է, ես թիթեղագործ եմ, ուղղակի հիմա իմ առողջական խնդիրի շնշում ունեմ։ Տատանողական բարձրանում իջնում է, էլի չեմ կարող, մաշկերի դեմը սևանում է, դրա համար տանիքի գործը թողել եմ։ Այս 2 տարի է։ լավ, հասկանալի է։ Եղավ ժողովուրդ ջան, ես զանգիս իմաստն էր, որ հիմա ձեր պատմությունը լսեցի, պետք է մտածենք, թե մեր այդ սոցիալական աջակցության փաթեթները ոնց ձևավորենք, որ հնարավորինս հասցեական հասնի մարդկանց եւ հասնի այն մարդկանց, ովքեր դրա կարիքը ունեն։ Եվ այդ աջակցությունը իհարկե պետք է լինի այնպիսին, որ մարդիկ այս դժվար իրավիճակը օգնենք, որ հաղթահարեն։ Լավ եղեք։ Մեկ էլ պարոն Փաշինյան, մի բան էլի։ Ահա, համեցեք։ Ես ազնվությամբ, դուք զանգել եք էդի չի, էլի, ազնվությամբ եմ ասում, իմացեք, ես միշտ ուրախ եմ այս հեղաշրջման համար եւ միշտ Հեղաշրջում չի, հեղափոխություն։ մի բան ձեր հասցեին ասում, անձամբ ես տատաներով եմ պահում, որտեղ ես ես վստահում եմ։ Շնորհակալ եմ, եղբայր։ Ես երեխեքի սարով եմ երթում, ես ես հավատում եմ։ Շնորհակալ եմ, եղբայր։ Ամեն ինչ կանենք, որ ձեր հույսերը արդարացնենք։ Չգիտեմ, ինչքանով կստացվի։ Շատ մերսի։ Նույնպես ես եմ շնորհակալ։ Լավ եղեք։ Առողջություն ամենակարևոր ուշադիր եղեք, չվարակվեք։ Մնացած Հələ որ տանն ենք, աշխատում ենք մեսի մեկուսացված պահենք։ լավ։ Իսկ տրամադրությունները ոնց են ժողովուրդը բանա, շատ է տրամադրություններ են գած մարդկանց։ Դե պարոն Փաշինյան, էդի մի քիչ անենց հարցա, որ մի կողմից ներված ենք, մի կողմից չգիտեմ, դե որ աշխատանք չես աշխատում, գումար չկա, բան չկա, ներվում ես, տունն է նստելով, անելու բան չկա, ստիպված ոչ մեկի հետ չես կարում շփես, ինքնաբերաբար ներկուսանում ես, ու սենց ստիպված տելևիզորով էլ հետաքրքիր բան չկա, որ գոնե նստես զբաղվես։ Լավ, եղբայր։ Ստիպված մեզի աշխատում ենք հույս տանք։ Լավ եղեք, եղբայր։ Լավ է։ Առողջություն, երկար կյանք։ Ձեզ էլ։ Պետությունը զարգանա, ոնց։ Եղավ, եղբայր։ Լավ եղեք, առայժմ։ Շնորհակալություն, տեսնում։ Լավ, չգիտեմ ինչ ստացվեց սրանից, եթե իհարկե այս ֆորմատով ես կփորձեմ, չգիտեմ, եթերով թե առանց եթերի կապ պահել քաղաքացիների հետ, որոշ ազդակներ ստանալ։ Ես հիմա կոնկրետ այս դեպքը պետք է նայենք, այս դեպքերը մեր են փաթեթները, որ ստեղծում ենք, իրանց որևէ ձևով հասնելու, թե չի հասնելու, նաև այս ձևով, քանի որ մենք հիմա շատ որոշումներ ենք պատրաստում եւ անընդհատ վիճում ենք, թե ինչքանով հասցեական կլինի, այս կարգի շփումներով նաև կփորձենք հասկանալ, մոդելավորել, թե մեր որոշումներից որը ում ինչ ազդեցություն կունենա։ Հիմա ես ուրիշ աշխատանքային գրաֆիկում ուրիշ հանդիպում ունեմ, պետք է այդ հանդիպմանը գնամ, չգիտեմ, կշարունակենք, ես կշարունակեմ հաստատ, բայց եթերի էլի եթերով կանենք, թե դա առանց եթերի, այս բանը չեմ կարող ասել։ Եթե գտնենք, որ օգտակար է, եթերով կանենք, եթե գտնենք, որ ուղղակի աշխատանքային կանենք։ Այսքան ժողովուրդ ջան, լավ եղեք, դուխով կարևորը, պետք է ուսուսի տված աշխատենք, տեսնենք եւ հաղթահարենք այս վիճակը։ Կհաղթահարենք իհարկե, ոչ մի կասկած չկա, ուղղակի պետք է անենք, որ մաքսիմալ շատ այն մարդկանց, ովքեր աջակցության կարիք ունեն, աջակցենք, եւ շատ կարեւոր է այդ աջակցությունը ի վերջո ինչա փոխելու այդ մարդկանց կյանքում։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ աջակցություն կա, որ հա մի ամիս անցավ, բան չփոխեց, էլի նույն խնդիրը։